Եսեք, յուրականչուր կարարություն, երբ որ ձևավորումը լավագույն դեպքում ինքը ձևավորում է 5 տարով։ Ամենը նվազագույն բիզնես պրոյեկտը չի տևում 5 տարի, տևում է 7 տարի, 10 տարի, մեծ խոշոր ներդրումային ծրագրեր են ավելին տևում։ Ու այդ կոնտեքստում ես հատկապես կարևորում եմ, որպեսզի մենք յուրականչուր կարարություն ձևավորող բերի դաշտ օրակարգ, որը որ ուղղված է 50 տարվա ծրագրի վրա։ Ունենանք երկար տեսլական, ձևավորենք արժենքներ և սկզբունքներ, և յուրականչուր կառավարություն, երբ որ ձևավորվել է, ինքը կարողանա իր ծրագիրը հարմարացնի այդ օրակարգին։ Եվ այդ օրակարգը կդառնա ուղեցույց մեր հանրության համար, որքանով նոր կառավարությունը համապատասխանա իր ծրագիրը առաջ բերած, համապատասխանում երկար մեր տեսլականին։ Մենակ երկար տեսլականով մենք կարողանանք կառուցենք մարդունակ բանակ, հզոր տնտեսություն, որովհետև տարիների շարունակ ժառանգել ենք մի մոտեցում, նոր կառավարություն գալիս է, ասում է, միջև է սա սխալ էր, այլևս ալիգարխը դա արժեք չի, ալիգարխը ոչինչ մեկնաբանում ենք ինչա եւ այլն։ Այսինքն երկար տեսլականը շատ կարևոր մեր երկրի համար, այդ օրակարգը պետք է ձևավորենք։ Ու վերջերս դրա անհրաժեշտությունը էլ ավելին ակնհայտ է դառնում բոլորիս համար։